Kızı, duvez öyle sambok çorti anunu ites az gönlü diyelü ites unu. Cür rafaylarsın, cürem yesim az gış çemsiyle. Amo, sirumeyin jova vurtin il hayrenik. İnke çok hayrenik ki çok, skiyin arçen hayrenik. Masnagizutunek dansı, hayrenasın yutun. Unsur kapışış, derasan, injiner, matakaran. Embesel, hayrenik. Սիրողներ, հայրենիք, սիրողի մասնագիտություն, աստված հերոթան և մասնագետներից, բա չեք տեսել էդ, որ ազգի ծավերը շալակաց վազում են մի հարցնողնի, էդ ուր ես վազում, բայ ծավերը ավսոս չեն հնգարդ, ոտքը ծայթակի ինգնես, հան տասնյակ միլիոններ, ասնովոր են, գործ են անում, աշխատում են, չոր, բան են սարկում, բան են շինում, դրանք հայրենասեր չեն, դու ես հայրենասեր, ես են հայրենասեր, նա ես հայրենասեր, հա, նա ես ոնց է, ավե, ոնց է, ավր ես, համբարձունա, ես քեֆի սեղանների գլխինս, ոնց եղով, ոնց, ես երբ մոնադացի, ոնց եղով, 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 ոնց եղով,